Կադրերում ադրբեջանցիներն են, բայց ոչ սահմանապազորքերից, որոտանի ճանապարհի հարակից հատվածներում են դիրքավորվում, տնավորվում որոտանցի Սեյրանի ու Մանուշակի տանը, որ վերջին պատերազմից հետո Հայաստանի կառավարությունը հանձնել է Ադրբեջանին։ Արդեն մեկ օր է, որ ճանապարհից միայն իրենք են օգտվում։ Դեռ երեք գիշերն էին փակել Գորիսկապան ավտոմայրուղու մի հատվածը, երկու կողմից կատվածահար էր եղել երթևեկությունը, մինչ այս պահը շարունակում է փակմնալ։ Հարգելի հեռուստադիտողներ, իմ հետնամասում գտնվող Կապանի ոստիկանները մեր նկարահանող խմբին արգելել են բարձրանալ դեպի կարմրաքար։ Կարմրաքարում հայկական եւ ռուսական կողմերը ունեն վերահսկողություն եւ կոնկրետ այդտեղից փակե ճանապարհը դեպի Գորիս։ Ստացվում է, որ մենք այս կողմից դեպի կարմրաքարով Գորիս հասնել չենք կարող, եւ չնայած որ Նիկոլ Փաշինյանը այսօր ազգային ժողովում խոսել է Տաթևաղվանի ճանապարհ հատվածի մասին, նշեմ, որ հենց այդ ճանապարհ հատվածից անգամ ոչ մի ուղություն չկա դեպի Շուրնուխ, Որոտան եւ Բարձրավան։ Այդպիսով ստացվում է, որ կարծեք թե այդ բնակավայրերը երկու ձևակերպում տակ կամ կտրվել են մարզկենտրոնից, կամ շրջափակման մեջ են ստեյության հայտնվել։ Մեր տեղեկություններով անգամ հացմատակարարող մեքենային ադրբեջանցիները արգելել են մտնել բնակավայրեր։ Պաշկստանից ենք եկել, մնացել, ճանապարհը չեն կարում ենթան։ Վարորդները բեռները բարձած սպասում են ճանապարհի բացմանը։ Շատ վատ է։ Մենք վարորդ ենք, մենք ուզենք ճանապարհները ազատ լինի, շուտ գնանք, հասնենք մեր տները։ 100 տարի առաջ մերն ա եղել, հիմա մեր ձեռից տվել են դրանցը։ Հիմա այդ պահին իրանցն ա։ Թե կոնկրետ ինչ նպատակով են ադրբեջանցիները նման քայլի դիմել, Կապանի համայնքապետ Գևորգ Փարսյանն ասում է, պարզ կդառնա միայն բանակցություններից հետո, հիմա միայն գիտի, թե ինչ պատճառաբանություն են առաջ քաշել նրանք։ Նրանց պաշարաբանությունը ճանապարհի հետ փակելու հետ կապված այն է, որ երեք դիվերսիոն խումբ է մտել իրենց տարածք, մեր հայ հատուկ ջոկատայիններից երկու հոգի, և սվինահարել են իրենց զինվորականներից մեկին։ Նման պաշարաբանություն են բերում, որը որ անհետեցություն է, նման բան չի եղել, չէր էլ կարող լինել։ Համայնքապետ Փարսյանից հետաքրքրվեցինք Դավիթ Բեկ բնակավայրի հարցով։ Դավիթ Բեկ մոտենալու կամ ելքում ուտքի խնդիր չկա։ Խնդիր չունենք։ Այսինքն Դավիթ Բեկ բնակավայրի մոտ փաստորեն են ադրբեջանական զինվորներ, այս պահին որպես այդպեսին չկան ճանապարհի հետ կապված։ Ոչ, չկա, նման խնդիր չկա, Դավիթ Բեկ բնակավայրի հետ կապված խնդիր չկա։ Համայնքապետ Փարսյանի հույսը բանակցություններն են, անպայման պիտի այնպես անել, որ բացվի կենսական նշանակության մայրուղին, որ կապում է Հայաստանն ու Իրանը։ Նշում է, խոսել է հայ և ռուս զինվորականների հետ, հավաստիացրել են, այնպես կանեն, որ բացվի ճանապարհը, սակայն արդյոք բացվելուց հետո անվտանգ կլինի։ Անվտանգության առումով ասեմ, որ դրա երաշխավորը ռուսական կողմն է, և նույնպես այդ երաշխիքները կպահպանվեն։ Բայց ես ճիշտ ասած մեկ այլ մտավախություն ունեմ, որ այսքանից հետո արդեն այդ ճանապարհով սովորական քաղաքացիների շարժը էլ ավելի կպակասի։ Համայնքի ղեկավարը նաև մտահոգություն ունի Կապան ճակատն 4 կիլոմետրանոց հատվածի վերաբերյալ, որ վերահսկում են ադրբեջանական զինվորները։ Օրերից մի օր հնարավոր է, որ նման էպիզոդը նաև դեպքել լինի այդ ճանապարհի հետ կապված։ Դե այդ կապված խնդիրը արդեն այլ է, եթե այս պարագայում մենք գոնե ունենք դեպի Պարթևով այլ ընտրանքային տարբերակ, ճակատային դեպքում այլ ընտրանք չունենք։ Սա լուրջ խնդիր է, որի վերաբերյալ բարձրաձայնում ենք արդեն ամիսներ է։ Բանակցություններից որևէ տեղեկություն մինչ այս պահը հայտնի չէ։